Վայ Էնֆիադյան Շնորհակալություն Պարոն Մխիթարյան Առաջին գլխում Փրկարարական ծառայության ծառայողների իրավունքներն ու պարտականությունները եւ պատասխանատվությունը եւ ձեր ուշադրությունն եմ ուզում հրավիրել հոդված 12-ում, որին դուք էլ ինքներդ անդրադարձաք, մեկնաբանեցիք, մանրամասնեցիք, բայց այնուամենայնիվ հոդված 12-ի երկրորդ ենթակետում ծառայողի զենք պահելու, կրելու, գործադրելու եւ գործադրելու իրավունքը տրվում է լիազոր մարմնի ղեկավարին։ Նույն օրենքի 48-րդ հոդվածը փրկարարական ջոկատի հրամանատարի պարտականությունները բաժնում առաջին կետի առաջին ենթակետով խաղաղ եւ պատերազմի ժամանակ պատասխանատու է ջոկատի պատրաստականության, կարգապահության եւ ներքին կարգականի համար։ Ըստ էության, հաշվի առնելով նաեւ այս փոփոխությունների այն հիմքերը, որոնք որ դուք ներկայացրեցիք եւ հատկապես ռազմական գործողությունների ժամանակահատվածում, հաշվի առնելով նաև ապրիլյան ռազմական գործողությունների ժամանակահատվածում, ինչպիսի մենք նախադեպեր ենք ունեցել, ընդ որում, որ հրամանատարը 12 ժամից ավել չի կարողացել գտնվել համապատասխան իր վայրում եւ համապատասխան հրամաններ արձակել, եւ այս պարագայում սահմանազատել միմիայն հրամանատարի պարտականություններն ու իրավունքները, որ նա ամենահնարավոր հրաման կարող է արձակել, որպեսզի զենք կրելու եւ կիրառելու այդ իրավունքը ընձեռի համապատասխան արդեն օղակի եւ ջոկատի ներկայացուցիչների համար, ես կարծում եմ, այդտեղ կարելի է լրացում եւ փոփոխություն նաեւ ներգրավել այլ լիազոր անձի տեսքով, այսինքն հրամանատարի փոխարինող անձը շտաբի պետը կլինի կամ փոխ հրամանատարը, օրինակի համար։ Այս սահմանազատումները դուք ո՞նց կմեկնաբանեք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Սա ես ենթադրում եմ առանձնապես մեկնաբանելու կարիք չկա, ինչու՞, որովհետև զենք պահելու, կրելու, գործադրելու լիազորությունները վերապահված է լիազոր մարմնի ղեկավարին, այն է նախարարին։ Միայն նախարարի հրամանով իրավունք ունի քաղաք պաշտպանության ծառայողը, ուրեմն զենքը կրելու եւ պահելու եւ օգտագործելու։ Ուրեմն շտաբի պետ մենք չունենք, ձեր բարձրացրած հարցի հիմնականում վերաբերվում է զինված ուժերին, ինչ վերաբերվում է 12 ժամ ուրեմն հրամանատարը չի կարողացել եւ այլն, կներեք, դա իմ պատասխանելու լիազորությունների շրջանակներում չի, դա պաշտպանության նախարարության ուրեմն ներկայացին քննդրեի, որ հարցը ուղղեք։ Մեզ մոտ փրկարար ծառայողներ են բոլորը, ընդհանրապես փրկարար ծառայության համակարգում մենք ունենք քաղաք պաշտպանության ստորաբաժանումներ, որտեղ լիազոր մարմնի իդեմս նախարարի հրամանով նրանք իրավունք ունեն զենք կրելու եւ ուրեմն սահմանամերձ գոտիներում պահելու երկրորդ գիծը, առաջին գիծը պահում են զինված ուժերը, երկրորդ գիծը պահում է քաղաք պաշտպանության ստորաբաժանումները։ Խոսքը սրա մասին է, շնորհակալություն։